հարսանիք, թե ում հարսանիքն է, ուշակեք ինքները դարմանի դեմքից, իհարկե մեր հարսանիքն է, դոս լավ դիտում ես լավ որ, արվանի դեմքը վկա. Ce vei? Dacă ne dați pe? Hai, Iulis! Hai, nu ciști pe sate!
Ես կընդունում եմ բարձր ծափարությունները մեր հարսի եւ Փերսային եւ Տարոսինների հաստատարարությունը հայտարարել բացված։ Բոլոր Տարոսինները ծերյական օրվան այս դոքի պես հաղցը լինում։ Եվ ես մեկ ակամյան բարձր ծափարություն